Աստվածօգնական, ինչով պետք է ավարտվեն Փաշինյանի իշխանության բախումները եկեղեցու հետ։ Խաղաղությամբ։ Ինչ պետք է անի եկեղեցին, պասիվ է կարծես թե։ Չէ։ Եկեղեցու գործառույթը աղոթքնա քարոզչությունն է, կոչերն են, Աստծո խոսքի քարոզչությունն է, վարդապետության ուսուցանումն է, եւ նաեւ ինչ-որ իմաստով եթե սխալ է գրանցվում, սխալների ուղղման համար հանդիմանությունն է։ Ձեռնադրության գոնե ծեսի մեջ դա նշվում է։ Կուսակրոնության դրժողներ կան, ինչ պատիժ է սահմանվում, ներքին քննարկում ունեցել եք։ Գայք, կանոնական իրավունքի հետ կապված մեր եկեղեցում հիմա այսպես ասած բարեփոխումների կարիք, բայց դա եթե չչափազանցնեմ կարող եմ ասել, որ դարերով կուտակված խնդիր է։ Հիմա այն կանոնները, որ նշվում են եւ դուրս են բերվում, ուղիղ 10 անգամ ավել կանոններ կան աշխարհականների վերաբերյալ։ Եվ եթե այդ կանոնները գործադրվեն 5-րդ դարի, ասենք օրինակ, 8-րդ դարի, ինչից որ փորձ են անում այդ կանոնները ցիտել ուղված հոգևորականների դեմ։ Հենց նույն ցիտողները պիտի դուրս վռնդվեն եկեղեցուց։ Փաշինյանը կարող է եկեղեցին բանադրել, անիծել։ Բանադրանքը եկեղեցու գործիք է կազմում։ Ինչպես մենք չենք կարող աշխարհիկ գործառույթ ստանձնել մարդկանց դատարանով դատելու կամ ուժով բանտարկելու, չէ՞, մեր եկեղեցին այդ ուժը չունի, այդ իր լիազորությունները չունի եւ այդ իրավասությունը չունի։ Եվ եկեղեցու գործիքը, այսպես ասած, ընդ որում բարձրագույն գործիքը դա բանադրանքն է, այսինքն բանադրանքը զուտ եկեղեցու գործիք է կազմում։ Հիմա Նիկոլ Փաշինյանը կրկին ազգային ժողովում իմ գործընկերներն են փոխանցում, որ պնդում է, որ կաթողիկոսը պետք է հեռանա խաղաղ։ Մենք էլ պնդում ենք, որ ինքը պետք է հեռանա խաղաղ։ Հասնի եկեղեցին արդյունքի, այս բախման արդյունքի։ Ես բախում ասելով չգիտեմ դուք ինչ նկատի ունեք։ Ամեն դեպքում առայժմ վերբալ մակարդակի վրա է։ Ես կուզեմ զուտ որպես հոգևորական իմ մտահոգությունը արտահայտել, որ վերբալ մակարդակի վրա, երբ որ բռնությունները վերբալ մակարդակի վրա, խոսքի մակարդակի վրա, երբ որ բռնությունները խտանում են, վերջի վերջո դա վերածվում է արդեն ավելի գործնական բռնությունների, որը մեզ համար ցանկալի չէ։ Եվ այն մեղադրանքները, որ երբեմն հնչում են, որ Պապ Թագավորին իշատակելով եկեղեցին ակնարկներ է անում, եկեղեցին ակնարկներ չի անում կամ որևիցե հոգևորական։ Պարզապես զգուշացնում ենք, որ մի փոքր լեզուներդ հետ քաշեք, որովհետև երբ որ դուք աչուձախ լեզուներդ շաղ եք տալիս եւ լեզվագարությամբ եք զբաղված հայոյախոսություններով, բամբասանքներով, չարախոսություններով, մեղադրանքներով, ձեզ դատավորի տեղ եք դրել, ընդ որում այնպիսի մեղադրանքներ, որոնք Աստծո գործառույթն են։ Դեռ էլ չեմ ասում, որ անպատասխանատու մեղադրանքներ, որոնք դատարանի գործերն են։ Վերջ առաջ դա խտացնում է մթնոլորտը, առաջացնելով ավելի անցանկալի բախումների երևույթ, այսինքն հենց դուք եք ձեր գլխին դա բերում, ոչ թե որ եկեղեցին, ինչպես երեք ինչ-որ մեկը ամբիոնից խոսում էր, ընդ որում պատմությունից էլ իբր դասեր էր տալիս, չիմանալով որ Պապ Թագավորին չեն թունավորել, թող գնա ավելի լավ խորը ուսումնասիրի, թե Պապ Թագավորը ինչպեսի վախճան է։ Իմանա հայր Սուրբ ինչ են անում։ Սպանել են, բայց ոչ թունավորման միջոցով։